Սիրելի հայրենակիցներ, հարգելի ներկաներ, գնահատում եմ այս լսումների նախաձեռնողների համարձակությունը, բայց ինչպես ժողովուրդն է ասում, հրավիրել եք մեղքը ձեր վիզը, բայց հանգստացնեմ, չեմ եկել այստեղ քննադատելու, կարճ ասած մտածում եմ, որ սա ընդդիմադիր դաշտը ընդլայնելու մի փորձ է։ Խոսեմ միանգամից ասեմ, որ առաջարկություն եմ անելու և կտեղավորվեմ իմ ժամանակի մեջ։ Հա, ուրեմն փաստաթղթի մասին խոսեմ, հայտարարության մասին խոսեմ, որովհետև դրա համար ենք, այդ առիթով ենք հավաքվել։ Ենթադրում եմ, որ մեկ անգամ մերժված նախագծի շուրջ ավելի լայն հասարակական աջակցություն կազմակերպելու խնդիր է այսօր դրված։ Եվ այդ առիթով մենք կարող ենք ապահովել այդպիսի աջակցություն։ Դա վերջում, վերջի րոպեին, բայց գիտեք ինչ, նախագիծը թույլ է, անկեղծ ասած այս նախագիծը համապատասխանում է մեր խորհրդարանական ընդդիմության ռեսուրսների գնահատման իմ գնահատականին, ոչ միայն ձեր, այլ նաև իմ գնահատականին։ Այստեղ ես չեմ տեսնում նույնիսկ այն նշաձողը, որը իմ նախկին գործընկերների հետ մենք պահել ենք երկար տարիներ շարունակ, բայց արդեն խոստացել եմ ոչ մի քննադատություն, առաջարկությունս ուղղված է լինելու դրան։ Մեր արտասանած ամեն բառը, ամեն խոսքը, հատկապես ազգային ժողովի երկրի իշխանության բարձրագույն մարմնի ամբիոնից լսում են բոլորը, և իմ խոսքը ուղված չէ միայն ներկաներին։ Ես կարծում եմ, մեր առջև նետված մարտահրավերների պատասխանը կարող է լինել, եթե մենք ձեռ գտնենք, առիթ գտնենք, պատճառ գտնենք, գիտեմ, առաջնորդ գտնենք, ում շուրջ համախմբվելով մենք կարող ենք բռունց կազմել ու այդ բռունցքը սեղանին հարվածելով ասել, որ հայ ժողովուրդը եկել է հավերժության խորքերից, հիմա ապրում է այդ նույն կենսակերպով, այդ նույն տրամաբանությամբ և գնում է դեպի հավերժություն։ Եվ ցանկացած ոտնձգություն հայ ժողովրդի նկատմամբ ոչ միայն հանցանք է ժողովրդի նկատմամբ, մեր ժողովրդի նկատմամբ, այլ ողջ մարդկության նկատմամբ։ Ես այդ բանը արել եմ, շատ տեղերում եմ արել։ Ամենախոշոր հավաքը դա Վաշինգտոնում 1260 երկրներից եկած 1200 պատվիրակների առաջեր, որը մեծ ոգևորությամբ ընդունվեց։ Հիմա խոսեմ առաջարկությանս մասին։ Մենք, եթե ուզում եք այս հայտարարության տեքստով, դուք ձեր անունից դիմեք, Չարյաց փոքրագույնի փնտրտուքը իմ գործը չէ, ես ձգտելու եմ Բարյաց առավելագույնին, և եթե դրա 10%-ին էլ մենք միասին հասնենք, դա կլինի մեր վերածննդի առաջին քայլը։ Առաջարկությունս հետևյալն է։ Երբ ժողովուրդը երես է թեքում իշխանական մեծամասնությունից, նա հայացքը շրջում է դեպի իշխանական փոքրամասնությունը։ Մեզ այսօր հրավիրել են պաշտոնական ընդդիմության
կողմից, հրավերը ստացել ենք իրենց կողմից։ Ես առաջարկում եմ, եթե ուզում եք, նորից եմ ասում, ես պաստաթուղթը ձեր անունից հրապարակեք, բայց կա մեկ այլ ճանապարհ, թեկուզ այստեղ հավաքված փոքրաթիվ ներկայացուցիչները ինձ թվում է համաձայն կլինեն, որ մենք 3 օր հենց այս հայտարարության տեքստի վրա աշխատելուց հետո կարող ենք դիմել հայ ժողովրդին և ստանալ այն աջակցությունը, որը ակնկալում ենք։ Եվ առաջին հերթին ոչ միայն դա կարող է անել խորհրդարանական ընդդիմությունը, այլ պարտավոր է անել խորհրդարանական ընդդիմությունը։ Իմ խոսքը ուղղված է նաև խորհրդարանական մեծամասնությանը, որքան էլ որ չեք սիրում իրենց։ Իմ խոսքը ուղղված է նաև աշխարհասփյուռ հայությանը։ Իմ առաջարկը նաև, որ վաղը հանգստանանք, 2 շաբթի նորից հավաքվում ենք, գուցե խմբերի բաժանվելով, և աշխատում ենք այս հայտարարության տեքստի վրա։ Այնուամենայնիվ, համենայն դեպս, ես այս պահին հայտարարում եմ հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարի նոր փուլի սկիզբը։ Շնորհակալ